Հարգելի լրագրողներ, նախ ողջունում եմ ձեզ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր աշխատանքի համար, որովհետեւ այս դժվարին պայմաններում միակ, այսպես ասեմ, օժանդակող օգնությունը ձեզանից է գալիս, որովհետեւ եթե չլինեն ձեր համարձակ ու համառ աշխատանքը, վստահ եմ շատ անօրինականություններ էլ ավելի լկտի կդառնան եւ բնականաբար էլ ավելի կշատանան։ Այդ առումով հատուկ շնորհակալություն ձեզ։ Տեսեք, ես իհարկե Կոչուբաևի միջադեպից կփորձեմ գալ եւ կներկայացնեմ իմ հետ կապված միջադեպը։ Ալեքսանդր Կոչուբաևը փաստաբան բնականաբար գրառում էր կատարել, որի հետ կապված այդ գործընթացը սկսվեց։ Մեր հանրության մոտ որոշ մարդկանց մոտ եւ նաեւ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում կա թյուր ըմբռնում, թյուր ընկալում փաստաբանների պալատի դերի մասով։ Բոլորին թվում է, որ փաստաբանների պալատը դա փաստաբանների դաստիարակն է, եւ հետեւից պետք է պտտվի, եթե սխալ արեց, միանգամից դաստիարակի, այդպես չի։ Փաստաբանների պալատը վերացարկված վերահսկողություն չի իրականացնում փաստաբանի նկատմամբ։ Փաստաբանը անկախ է նաեւ փաստաբանների պալատից, այդ անկախության երաշխիքների մեջ դա էլ է մտնում։ Եվ միայն օրենքով նախատեսված առիթների դեպքում է, որ փաստաբանների պալատը կարող է միջամտել։ Այսինքն, եթե մեկը իր Facebook-յան էջում փաստաբանը վատ գրառում է կատարում, նույնիսկ եթե փաստաբանների պալատի նախագահ պարոն Բաբան անձամբ կարդում է դա, իրեն որևէ իրավունք դա չի տալիս, որ ինքը այդ համացանցի մեջ նշված գրառման հետ կապված միջոց ձեռնարկի։ Բայց եթե առիթը լինի, ինչ որ մեկը բողոքի, դրա հետ կապված օրենքի այդ առիթները եթե ի հայտ գան, ապա այո, պալատը պետք է ընթացք տա։ Սա ուզում եմ ասեմ, որ տպավորություն չստեղծվի, որ փաստաբանների պալատը ասես բարձի թողի վիճակում է թողել, փաստաբանները այո, հայհոյանքներ են տարածում կամ վատ խոսքեր են ասում եւ խրախուսում է դրանով այդ վարկագիծ։ Այդպես չի։ Միշտ էլ պատմությունը ցույց է տվել, որ փաստաբանների պալատը այդ հարցին խիստ է նայում։ Սա մեկ։ Երկրորդ, եթե մեկը կարմիր լույսի տակով վարել է, դրա համար այդ մարդուն մահապատիժ չեն տալիս։ Ամեն խախտում ունի իր բնականաբար իրավական հետևանքը։ Եթե Կոչուբաևը գրառում է կատարել ինչ-որ բան խախտող, ապա դրա հետ կապված բնականաբար կար կարգապահական ընթացակարգ։ Ամենայն դեպս չեզոք դիտորդի համար այն ինչի մեջ իրեն մեղադրում են եւ այն ձևով ինչպես որ իրեն ձերբակալեցին, անհամաչափ էր եւ շատ, այսպես ասեմ, պաջողական իմաստ ուներ։ Եվ այս առումով իհարկե դատապարտելի այդ գործընթացը։ Վերադառնամ մեր հոգևորականներին։ Տեսեք մի այս հակաեկեղեցական շարժման տրամաբանության մեջ ինչ է տեղի ունեցել։ Հոգևորականներին, քահանաներին տնից ուղակի բերման են ենթարկել, մտել են խուզարկել են բոլորի տները, առավոտ վաղ ժամը 7-ի կողմերը, ահաբեկել են ընտանիքի անդամները, մի պատկերացեք բոլորը ձեր ընտանիքներում, առավոտյան են մարդիկ դեռ արթնացած չեն կամ նոր են արթնացել եւ երեխաների ներկայությամբ մտնում են այդպես մարդիկ, sense վախենալու բաներով եւ փորձում են խուզարկություն անել, արգավել երեխաների հեռախոսները, պլանշետները վերցնել, շատ անսովոր եւ վատ վիճակ է։ Եվ ավելին քահանաներին տանում են, տեղափոխում են ոստիկանության քննչական մարմին, տարբեր տեղեր, իսկ մեր վստահորդներից Մկրտիչ Սրբազանի տեղն էլ չէին ասում, նույնիսկ չէին ասում, որ ինքը ձերբակալված է։ Եվ այստեղ մենք նաեւ քրեական օրենսգրքում ունենք բռնի անետացում հանցակազմը, որ ուղիղ այս դեպքի հետ է կապված։ Եվ ցավալի էր, բայց նման մասշտաբի խախտում չի եղել։ Ես ասեմ, 2001 թվականից փաստաբան եմ եւ ներկայացրել եմ շատ մարդկանց իրավունքներ ընդդեմ նաեւ իշխանությունների։ Այո, նախորդ երկու նախագահների ժամանակ էլ ես ներկայացրել եմ մարդկանց շահեր, որոնք խնդիրներ են ունեցել եւ բնականաբար իրենց նկատմամբ էլ ապօրինություններ են թույլ տվել։ Ես չեմ ասում, որ այն ժամանակ լավ ա եղել, հիմա լավ չի, այն ժամանակ էլ վատ դրսևորումներ եղել են։ Բայց այն ժամանակ էլ իշխանությունը ժողովրդից վախենում էր, վախ կար։ Լրագրողներից վախենում էին, որ այդ վատ արարքը կարող է հստակ ներկայացվի։ Այս իշխանությունները ցավոք այդ վախը չունեն։ Եթե նկատել եք, չեն վախենում ոչ մի բանից։ Ոչ միայն չեն վախենում, չեն էլ ամաչում։ Տեսեք, մի քանի ժամ փաստաբաններին չեն թողնում մուտք գործեն քահանաներին, ուղղակի այսինքն քահանաներին իրավաբանական օգնություն ցույց տալու, չեն թույլատրում։ Եվ ցավալի է սա, ընդ որում, երբ որ մենք այդ օրը ես ներս մտա, առաջի կոնտակտը ստացվեց, ես մի քանի քահանաների տեսա, երբ նոր էին իրենց բերման ենթարկել, եւ մի քանի քննիչ են կանած, ես հարցրեցի, ինչ կարգավիճակ ունեն այս քահանաները։ Բերման եք ենթարկել, ասես ոչ, իրենք վկա են։ Ասի եթե վկա են, բա ինչու եք հարկադրաբար բերել։ Եվ քահանաներից մեկն ասեց, ոնց ես կարող էի չգալ։ Քննիչը ասեց այո։ Ընդ որում ազգանունը Քաջազնունի, բաժնի պետի տեղակալ, ասեց այո։
Ասի, եթե այդպես է, ուրեմն իրեն ծանոթագիր տվեք, այս մարդը իր փաստաբանի հետ ներկանա։ Քննիչը ծանոթագիրը գրեց, տվեց քահանային։ Այդ ծանոթագիրը իմ մոտ կա, նկարել եմ այդ բանին։ Եվ քահանան դուրս եկավ ինձ հետ, եւ քննիչներն էլ խոստացան, ընդ որում ես խնդրեցի, ասեցի, հասկանում եմ, որ այս գործը առանձնահատուկ է, քաղաքական զգայունություն ունի, բայց ձեզ խնդրում եմ, որպես իրավաբանը իրավաբանին, խնդրում եմ ձեզ օրենքի սահմանները չանցնել։ Այսինքն դուք էլի կարող եք ձեր պատվերը քաղաքական կատարել, բայց մարդու իրավունքները պաշտպանելով, այդ իրավունքի, ինչպես ասեմ, լկտի խախտումը չանելով։ Եվ այդտեղ ներկա քննիչները ընդունեցին, բայց մենք երբեք խախտում չենք անում, ասի ավելի ուրախ եմ ձեզ համար։ Երբ որ դուրս եկանք, մյուս քահանաներն էլ նույն բանը, ով որ այդ բանին տեսադաշտում էր, որ ասեցի, երբ որ դուրս եկանք, այս մեր քահանային ներս կանչեցին, դուրս եկան, բականերեք էլի մի հատ այստեղ բան կա ճշտելու, ներս կանչեցին, դուռը փակեցին։ Դուռը փակեցին, իրեն հարցաքննել են, ստիպողաբար հարցաքննել են։ Եվ ինձ մոտ ծանոթագիրը կա, որ իրեն 3 օր հետո են կանչել, բայց այդ օրը հարցաքննել են։ Եվ քննչական մարմինը ցավոք թույլ չտվեց, որ փաստաբանները մտնեն։ Դուռը փակել են, ոստիկաններին շարել են, ձեզանից շատերը այդտեղ այդ բանին արձանագրել են, եւ սա շատ ցավալի ու վատ դեպք է։ Ընդ որում կան քննիչներ, որոնք փաստաբանի արտոնագիր ունեն։ Եվ իրենք այսպես գոհ աշխատում են, մտածելով, որ ինչ որ ժամանակ, երբ որ այնպեսի մի վիճակ ստեղծվի, որ դուրս կգան այդ համակարգից, գան այստեղ փաստաբանություն անեն ու գնան իրենց ստեղծած դրվածքի դեմ պայքարեն։ Սա շատ ցավալի փաստ է, սա շատ ցավալի երևույթ է։ Էլ չեմ ասում, որ ամբողջ հոգևոր էս դաշտն են աղտոտում, բայց ցավալի է, որ մենք լուրջ հետընթաց ունենք։ Իրավունքի մարդու իրավունքների պաշտպանության լուրջ հետընթաց ունենք։ Երբ որ պատկերացրեք, որ այս պահին էլ բարձրաստիճան հոգևորականի կալանավորում են, ինչի համար, ասում եք, դու հարկադրաբար ստիպել եք, ասել եք, ազդել եք իր ընտրելու իրավունքի վրա, ասել եք ում ուզում ես ընտրի, Նիկոլին չընտրես։ Ընդ որում, երբ որ քննիչ հետ հարց ու պատասխան է լինում դատարանում, ես քննիչին հարցնում եմ, ասում եմ, նույնիսկ եթե պայմանական ընդունենք, որ այդ արտահայտությունը թույլ է տալու, պայմանական ընդունում ենք, այդպես է եղել։ Դուք կարծում եք, որ մարդուն համոզելը ինչ որ մեկին ընտրել կամ համոզելը ինչ որ մեկին չընտրել, սա արգելված արարք է, ասում է այո։ Ընդ որում բացում ենք ընտրական օրենսգրքի 11-րդ հոդվածը, գրված է քարոզչությունը դա համոզելն է մարդուն ընտրել կամ չընտրել որևէ մեկին։ Նույնիսկ այդ պայմաններում արգելներս դա չի կարող աշխատել։ Տեսեք, խուզարկությունն էլ, նայեք, խուզարկության մասով էլ, ուրեմն անձի ցուցմունքի իման վրա իրանք խուզարկություն են կատարել, որում դրա տեղն էլ չի, առիթն էլ չի։ Վերցնենք նույն Կոչուբաևի օրինակը։ Կոչուբաևը պատկացեք խոսքով ինչ-որ բան է ասել։ Ընդունենք վիրավորել է, պայմանական։ Լավ Խոչուբաևի որպես փաստաբան գրասենյակ ինչ եք խուզարկում, բնական ինչ եք խուզարկում, ինչ եք ուզում գտնել։ Եթե մարդը խոսքով վիրավորել է, դուք խուզարկում եք, որ ինչը գտնեիք։ Այսինքն այստեղ գործ ունենք մենք անհամաչափության հետ, գործ ունենք այս իրավական տերորի հետ, բառի բուն իմաստով։ Եվ հիմա էլ ցավոք դա տարածվում է։ Տեսեք, օրինակ նույն Նաթան Սրբազանի մասով ձայնագրություն են հրապարակել, ակնհայտ է, չէ՞ այդ ձայնագրությունը հատուկ ծառայություններն են արել։ Դա կասկած չկա, չէ՞, որովհետեւ մեկին մոտ, որ դա հատուկ ծառայությունների ձայնագրությունն է։ Հիմա դա հրապարակել են եւ հիմա փորձում են մարդկանց վկա կանչելով լեգիտիմացնել այդ ձայնագրությունը եւ որևէ մեկը նույն դատախազությունը այդպես օպերատիվ, ուրեմն քրեական գործ չի հարուցում հեռախոսային խոսակցությունների գաղտնիություն խախտելու մասով, որը նույնպես հանցագործություն է։ Իրենց դա հետաքրքիր չի։ Եվ սա ցավալի փաստ է եւ բնականաբար սա բերել է շատ վատ հետևանքների։ Հիմա նույնն էլ մենք տեսնում ենք, որ այս բան եկեղեցու ներքին գործերին են միջամտում եւ սա նույնպես անում են իրավական այս տերորի ճանապարհով։ Ու ես վստահ եմ, որ այս իրավունքի խախտումները ավելի են սրվելու, ավելի են լկտիանալու եւ հուսանք, որ մենք փաստաբաններս եւ լրագրողներս համատեղ ուժերով գոնե ինչ որ առումով կկանխենք այդ խախտումները։